Ինձ թվում է, որ եթե անգամ Գեղամ Մանուկյանը գոյություն չունենար, կարելի կլիներ նրան հորինել, որպեսզի ինքը գա եւ այսօր այստեղ ունենա այն ելույթը, որը ունեցավ, եւ հատկապես անի այն արտահայտությունը, որը արեց։ Ասում է, Արարատը Հայաստանի հավաքականի մարզաշապիկից թյուրիմացաբար է անհետացել։ Ո՞նց կարա Արարատը թյուրիմացաբար, այսինքն դուք այսինքն Արարատը այդքան նսեմացնում եք եւ նսեմացրել եք, որ դուք փաստորեն համարել եք, որ Արարատին կարելի է թյուրիմացաբար դուրս թողնել Հայաստանի հավաքականի մարզաշապիկից։ Հիմա դուք, հիմա մենք ենք Արարատը ուրանում, թե դուք, ժողովուրդ։ Պարոն Մանուկյան, ախր ավելի լավ էր չխոսայիք։ Հետո ես չեմ հասկանում, ամեն ելույթից հետո որ թողում դուրս եք գալիս, լավ է այսօր հետ եք։ Ինչքան գիտեմ գնում եք ծխելու, չէ՞։ Ձեր ելույթները փաստորեն ձեզ էլ են ծխացնում, այդ պարզ է։ Բայց որտեղ եք ծխում, պարոն Մանուկյան, որովհետև ես գիտեմ, որ դուք դրսում համենայն դեպս չեք ծխում, որտեղ բաց տարածք կա, այսինքն դուք ծխում եք Ազգային ժողովի շենքի տարածքում։ Որտեղ եք ծխում։ Արգելված տարածքում եք ծխում։ Հա, պարոն Մանուկյան։ Ես ուզում եմ հարցնել, արդյոք ձեր արձագանքները, անընդմեջ խոսելը խոսում է նրա մասին, որ ձեզ հարմար չէ այս խոսակցությունը եւ վատ եք զգում։ Պարոն Դանելյանին, խեղճ պարոն Դանելյանին տուգանեցի։ Պետք կլինի կկանչենք ոստիկան։ Այսինքն ուզում եմ հասկանամ, այդ ինչ է, կներեք էլի պարոն Կոնջյան։ Այսինքն ոստիկանին դիմելը տենց բան ոչ վայել գործողություն է, ուզում եմ հասկանամ։ Ես չգիտեմ պրոստը դուք ում հետ եք ծխում, ես կյանքում ծխած չկամ, բայց ուզում եմ ասեմ դուք նորից ձեր դա լեզվամտածելակերպ է, այսինքն ոստիկանին դիմելը մի ինչ որ արարք է, որը պետք չի անել։ Այո, ոստիկան պետք է, այո, ոստիկան պետք է կանչենք, անկախ նրանից թե ում է վերաբերում։ Կանչում ենք, կանչում ենք, լավ չեք նայում, լավ չեք նայում, ասում եմ։ Շարունակեք, պարոն Կոնջյան։ Ես նախ ես խնդրում եմ, որ մեր ֆրակցիայի պատգամավորները այլևս Գառնիկ Դանելյանի հետ չծխեն եւ ձեր ջրերը չգցեք, եթե դուք ծխում եք, նախ դուք մի ծխեք, հարգելի գործընկերներ։ Երկրորդը, եւ ես կոչ եմ անում, այո, ոստիկանությունը պիտի համապատասխան վարչարարություն անի, եթե նաեւ այդ թվում քաղաքացիական պայմանագրի պատգամավորներն են շենքում ծխում։ Եւ ձեզ էլ հորդորում եմ, հարգելի գործընկերներ, շենքում չծխել։ Եվ իհարկե ես գիտեմ, որ ձեր ելույթները նույնիսկ ձեզ են ծխացնում, պարոն Մանուկյան, բայց իսկապես ոնց կարա Արարատը հանելը, այդպես թյուրիմացություններ փաստորեն ձեր մոտ հաճախ ա եղել Դաշնակցության։ Երևի տես թյուրիմացաբար, երևի տես թյուրիմացաբար կոալիցիայի մեջ մտաք երիտթուրքերի հետ, հետո տես թյուրիմացաբար կոալիցիայի մեջ մտաք հանրապետականների հետ, հետո թյուրիմացաբար այդ բանից կոալիցիայից դուրս եկաք, հետո էլի թյուրիմացաբար հետ մտաք այդ կոալիցիայի մեջ։ Տենց ամեն ինչ թյուրիմացաբար ա եղել։ Պարոն Մինասյանն ասում է, որ նախաձեռնություն են բերելու եւ ես ի դեպ երեկ շատ բաներ եմ ասել։ Խի դրանց չանդրադարձաք։ Փաստորեն համաձայն եք, պարոն Մանուկյան, երբ որ ես ասում էի, որ դուք ուրացել եք Դաշնակցությանը, դուք ուրացել եք Սիմոն Վրացյանին, դուք ուրացել եք Քաջազնունուն, դուք ուրացել եք Խատիսյանին։ Հիմա հիմնավորեմ, թե ոնց եք ուրացել։ Ցեղասպանությունից ընդամենը 3 տարի անց Դաշնակցությունը գնում է Թուրքիայի հետ պայմանագիր է կնքում բարեկամության մասին, պայմանագրի վերնագիրը խաղաղության, հաշտության եւ բարեկամության մասին պայմանագիր ցեղասպանությունից 3 տարի անց։ Փաստորեն դուք դա չեք համարում ուրացում, դուք դա չեք համարում ուրացում։ Իսկ հիմա եկել եք 110 տարի անց, պարոն Մինասյանը եւ դուք ուզում եք երեսպաշտորեն բերեք նախագիծ ցեղասպանության ուրացումը քրեականացնելու համար։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, ես ձեզ հարց եմ տալի, բա դուք համարում եք, բա դուք համարում եք, որ Խատիսյանը ուրացող է, թե կամ Քաջազնունին, կամ Վրացյանը։ Ժողովուրդ ջան, Դաշնակցության ավանդույթը եթե պահում եք, մինչև վերջ պահեք։ Շնորհակալություն, պարոն Կոնջյան։ Այսքանը։ Եվ ես առաջարկում եմ հաջորդ անգամ, պարոն Մանուկյան, ցնցեք մեզ, մի ինչ-որ խելացի բան ասեք։